Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերն է, ես Գառնին Թաֆյանն եմ, կարևորը նախ համառոտ։ Ով է փակել պատերազմի դուռն ու ով է ուզում բացել այն, Փաշինյանը կրկին ուղիղ եթերում էր։ Միլիոնավոր եվրոներ Եվրամիությունից Հայաստանին, աջակցություն թե ազդեցություն։ Լարված վիճակ ազգային ժողովում, թիրախը կրկին լրատվամիջոցներն են, ինչու է ջղաձգվել իշխանական պատգամավորը։ Մյուս անգամ հանձնաժողովի նիստի ժամանակ չհամարձակվեք խոսակ պատգամավորի հետ։ Այ քեզ բան։ Երբ նա դուրս եկեք։ Էցե շո՞վ է իրավունք տվել առհասարակ հանձնաժողովի նիստի ժամանակ պատգամավորին արձագանքել։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ մի վարքյան։ Քննչական կոմիտեն կաթողիկոսի խափանման միջոցը վերացնելու միջնորդություն է ստացել, ինչ մանրամասներ է հայտնի։ Երկու պաշտոնյայի սպանություն, մեկ օրում Իրано-իսրայելական ճակատում վիճակը չի հանդարտվում։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում խոսել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատված խաղաղության մասին և դա իր խոսքով խաթարել փորձող ուժերի մասին։ Սակայն այս նոր ուղիղ միացումը բովանդակությամբ չէր տարբերվում նախորդ ելույթներից։ Փաշինյանը նույն միտքն էր պնդում, գործող իշխանությունը փակել է պատերազմի դուռը, իսկ ընդդիմությունը փորձում է բացել այն։ Մենք դուրս ենք եկել պատմական նոր հանգրվան, երբ մենք գոյատևման օրակարգը փոխարինել ենք զարգացման օրակարգով եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են բացել խաղաղության վերանայման դուռը, անխուսափելիորեն մեզ հրում են, մեզ փորձում են հրել զարգացման ժամանակաշրջանից դեպի գոյատևման ժամանակաշրջան։ Սակայն եթե ընտրությունն է որոշում կլինի պատերազմ թե ոչ, ապա դա արդեն սովորական քաղաքական հայտարարություն չէ։ Պատերազմով սպառնալը քաղաքացիական պայմանագրի հին մեթոդն է, որը գործածել է նաև 2021-ի ընտրությանը։ Հիշեցնում է ընդդիմությունը, մինչդեռ նախորդ 5 տարիներին պատերազմների ու բլիցկրիգների պակաս չի եղել։ ՔՎՆ-ներ հավաքելու ինչ մեթոդ է ընտրել իշխանությունն ու ինչ արձագանք է դրան տալիս ընդդիմությունն ու փորձագիտական դաշտը, ռեպորտաժում։ Ընտրության վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը արագ դուրս եկավ սովորական քաղաքական ձևակերպումների շրջանակից։ Նա փաստացի կապեց առաջիկա խորհրդարանական ընտրության արդյունքը հնարավոր պատերազմի հետ, նախազգուշացնելով իշխանության կորուստը կարող է բերել ծանր հետևանքների։ Այս ձևակերպումը ներքաղաքական դաշտում ընկալվեց ոչ միայն կանխատեսում, այլև որպես ուղերձ ուղղված ընտրողին։ Ընդդիմադիր շրջանակներում արձագանքը չուշացավ։ Փաշինյանի խոսքը նրանք դիտարկում են որպես ճնշման փորձ, հիշեցնելով վերջին տարիների իրադարձությունները, երբ խաղաղության խոստումների ֆոնին երկիրը մի քանի անգամ հայտնվեց պատերազմի մեջ։ Պարոն Փաշինյան, ես ասում եք, եթե ինձ չընտրեք վարչապետ, Ադրբեջանից ինձ պատժեշկա կանեն ու կհարձակվեն Հայաստանի վրա, ես մարդ եք բերում մեր վրա։ Պատերազմով եք հայ ժողովրդին սպառնում։ Ձեր խնդիրը Ալիևի 10 ովշիկ լինելը չէ։ Դուք զբաղեցնում եք Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Ասեմ իմանաք, որ Հայաստանում կա պատերազմի մեկ կուսակցություն, դա ձեր ղեկավարած քաղաքական ուժն է, որ հայ ժողովրդի գլխին բերել է 3 պատերազմ, 3 պարտություն եւ երկրորդ ցեղասպանությունը։ Քաղաքական գնահատականները առավել քան կոշտ են։ Պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Աննա Մկրտչյանի գնահատման վարչապետի խոսքը դուրս է սովորական քաղաքական հռետորաբանության շրջանակներից։ Նա դա որակում է ոչ միայն ներքաղաքական շանտաժ, այլ նաև անուղղակի խոստովանություն, որ ինքն առաջին իսկ օրվանից եղել է Հայաստանի դեմ կազմակերպված ագրեսիայի մասնակից։ Ագրեսիա, որը ղեկավարում է Նիկոլը, Ալիևը եւ Էրդողանը։ Այս եռամիասնությունը իրենց 2018 թվականից պարբերաբար որոշ դեպքերում թաքնված, որոշ դեպքերում արդեն ակնհայտ ագրեսիայով սպառնում է Հայաստանի քաղաքացիներին։ Դրա վառ ու ողբերգական դրսևորումը 2020 թվականի պատերազմն էր, դավադիր պատերազմը, որտեղ Նիկոլի ֆունկցիան այն էր, որ Ալիևի եւ Էրդողանի պատերազմական հանցագործությունները պիտի թաքցներ, պարտակեր եւ թույլ չտար հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը անգամ ինքնապաշտպանվելու։ ՀԱԿ վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանն էլ իր հերթին նշում է, այս հայտարարությամբ փաստացի քանդվում է իշխանության տարիներ շարունակ առաջ մղած խաղաղության օրակարգ կոչվածը, բացահայտելով դրա հակասական բնույթը։ Եթե խաղաղությունը կախված է ընտրությունների արդյունքից,
Դա նշանակում է, որ իրականում խաղաղություն չկա, այլ կա Ադրբեջանի կողմից Հայաստանի կառավարում, որը ցանկացած պահի կարող է փոխարինվել նաև Հայաստանի վրա ազդեցության ոչ խաղաղ մեթոդներով, այսինքն պատերազմով։ Այնպես որ Փաշինյանը ինքը իր ստեղծված միֆը քանդեց։ Նույն շեշտադրումն է անում նաև Հայաստան խմբակցության падգամավոր Իշխան Սաղաթելյանը, հիշեցնում է, որ Փաշինյանի այս տեքստը 2021 թվականին նրա հիմնական խաղաթուղթն էր, որը շարունակվեց մինչև 2024 թվականը Տավուշի դեպքերը, բայց այդ ընթացքում տեղի ունեցել երկու պատերազմ։ 24 թվականին այս նույն տեքստով Նիկոլ Փաշինյանը սպառնացել է մեր ժողովրդին, ասելով, եթե Տավուշի հատվածում այդ զիջումները չանենք, տեղի կունենա պատերազմ։ Եվ այո, կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ հանձնել է Ադրբեջանը։ Եվ այսօր էլ փորձում է վախեցնել Ալիևով եւ պատերազմով մեր ժողովրդին, փորձում է ինքը ներկայանալ խաղաղության երաշխավոր, բայց ըստ էության ինքը պատերազմի պարտության երաշխավորն է։ Իշխանության հասցեին հնչող քննադատության առանցքում նույն միտքն է, ձևավորվում է վախի մթնոլորտ։ Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Գոհար Մելոյանը համոզված է, հանրությանը ներկայացվում է կոշտ երկընտրանք, իշխանության պահպանում կամ պատերազմի վտանգ։ 3 անգամ մեր ժողովրդի ու պետության գլխին ավերիչ ու կործանարար հետևանքներով, մարդկային ու տարածքային կորուստներով պատերազմներ բերած քաղաքական ուժի ղեկավարը ահաբեկում է մեր ժողովրդին պատերազմով։ Մեր քաղաքական ուժը, ուժեղ Հայաստանը գալիս է ուժեղ խաղաղություն հաստատելու եւ հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանն է երաշխավորելու այդ խաղաղությունը։ Նախընտրական գործընթացը մտնում է մի փուլ, որտեղ ըստ ընդդիմության իշխանությունը քաղաքական պայքարը ձևակերպում է ոչ միայն ծրագրերի ու խոստումների, այլ վախերի եւ սպառնալիքի լեզվով։ Ընտրությանը մնացել է ընդամենը 2 ամիս, այդ ընթացքում Հայաստանը ստանում է միլիոնավոր եվրոներ ու եվրոպական աջակցություն։ Եվրամիությունը խոսում է ժողովրդավարության աջակցության մասին, իշխանությունն արդար ընտրության երաշխիքների, իսկ ընդդիմությունն արտաքին միջամտության։ Բայց որտեղ է սահմանը աջակցության եւ միջամտության միջև, թեման ուսումնասիրել է Անի Աբաղյանը։ Մենք ժողովրդավարական բարեփոխումների ճանապարհին ունենք Եվրոպական միության եւ Եվրոպական խորհրդարանի աջակցությունը։ Եվրամիությունը լրացուցիչ 140 միլիոն եվրոյի աջակցություն կտրամադրի Հայաստանին։ Եվրամիությունն արագ արձագանքման խումբ կուղարկի Հայաստան ընտրության ժամանակ ժողովրդավարությունը պաշտպանելու համար։ Wow, great. Ժողովրդավարության տանն աջակցություն խնդրեց Փաշինյանն ու ստացավ։ Եվրամիությունն օգնելու է Հայաստանում թափանցիկ, արդար ընտրություն կազմակերպել։ Մոլդովայում իրենց ձախողված փորձից հետո Ռուսաստանը սկսել է թիրախավորել Հայաստանը սպասվող ընտրության ընթառաջ, կիրառելով նույն մեթոդները։ Միայն թե այս անգամ նրանք շատ ավելի վաղ են սկսել, 1 տարի առաջ։ Եվրամիությունը միշտ կաջակցի իր ընկերներին այս պայքարում։ Այդ աջակցությունն ինչպես է արտահայտվելու։ Սա ուղիղ միջամտություն չէ ընտրությանը։ ՔՊԱ-ական падգամավոր Հասմիկ Հակոբյանի խոսքով գործող իշխանությունը թափանցիկ ու արդար ընտրություն իրականացնելու երաշխավորն է, որի փորձը ունեն։ Եթե այդպես է, անհրաժեշտ է Եվրամիության կամ այլ կենտրոնի աջակցությունը։ Շատ էլի զարգացած երկրներ, ոչ թե զարգացող, այլ զարգացած արդեն երկրներ, եւս նման աջակցություններից օգտվում են, որ միասին գործընկեր պետությունների կազմակերպությունների հետ դիմագրավելու համար խնդիրների։ Ընդդիմադիր падգամավոր Արթուր Խաչատրյանն էլ է կողմ թափանցիկ ու արդար ընտրություն կազմակերպելուն միտված ԵԱՀԿ-ի, Միացյալ Նահանգների, Եվրամիության եւ թե Ռուսաստանի Դաշնության քայլերին։ Ողջունում է նաեւ դիտորդական առաքելություն իրականացնողներին։ Նիկոլ Փաշինյանին հաջողվել է եվրոպացիների մի մասին համոզել, որ ինքը ունի եվրոպամետ քաղաքական ուղղվածություն, եւ եթե ինքը այլևս իշխանության չլինի, ապա Հայաստանը կարող է դառնալ Ռուսաստանի գործիք։ Մոտավորապես նույն շանտաժի մեխանիզմն է գործում, ինչ որ ներհայաստանյան պայմանագրը, չէ՞, ինչ ասում, եթե ես չլինեմ, կլինի պատերազմ։ Եվ այստեղ կարողացել է եվրոպացիների մասին համոզի, որ ինքն է հենց այն մարդը, ով
կարող է Եվրոպա, Ռուսաստան հակամարտության հարցում Եվրոպային աջակցություն ցուցաբերել։ Սա է իրականությունը։ Կայա Կալասն օրեր առաջ արած հայտարարությունում նշել է, որքան Հայաստանը մերձենում է Եվրոպական միությանը, այնքան ավելի հավանական է, որ այն կդառնա արտաքին միջամտության թիրախ։ Նա որպես օրինակ բերեց Վրաստանը, Ուկրաինան ու Մոլդովան։ Մոլդովայում ընտրության ընթരാճ իշխանությունը շատ ակտիվ է եղել, խստացրել է ընտրակաշառքի պատիժը, աշխատել է հետախուզական ծառայությունների հետ, բացահայտելու միջամտությունը, իսկ այդ ամենում Եվրամիության փորձագիտական խումբը էական դերակատարություն է ունեցել։ Պատիվ ունեմ խմբակցության падգամավորը հստակ արձանագրում է Եվրամիության ակտիվ քայլերը ուղիղ միջամտություն է Հայաստանի համապետական ընտրությանը։ Ես կարծում եմ, որ դա ուղիղ միջամտություն է Հայաստանի ներքին գործերին, ի աջակցություն գործող իշխանությանը եւ նրա ղեկավար Նիկոլ Փաշինյանին ցանկացած երկրի միջամտություն դրանունը ինչպես կլինի կամ ինչպեսի մայրաքաղաք կունենա Հայաստանի ներքին գործերի միջամտությունը ես անթույլատրելի եմ համարում։ Հայաստանում համապետական ընտրությանը մնացել է 2 ամիս 18 օր։ Եվրոպական միությունը խոսում է աջակցությունից, իշխանությունը երաշխիքներից, ընդդիմությունը միջամտությունից։ 2 ամիս 18 օր անց պարզ կլինի Եվրամիությունը Մոլդովայի, Ուկրաինայի եւ Վրաստանի օրինակներով ինչ է ուզում հստակեցնել՝ ընտրության կանխորոշված արդյունքը, թե պարզապես կիրառվող մեխանիզմների արդյունավետությունը։ Անի Աբաղյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Միայն ընտրությունը չէ, որ գործող իշխանությունը կառուցում է խաղաղության եւ պատերազմի դիսկուրսի շուրջ։ Ըստ ուժային կառույցների ղեկավարների, որոնք այսօր ազգային ժողովում էին ու ներկայացնում էին նախորդ տարվա գործունեությունը, պնդում էին, որ բոլոր դրական փոփոխությունների առանցքում խաղաղությունն է։ Օրինակ, Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը համոզված է, սահմանին 2025-ին պահպանվել է հարաբերական կայուն օպերատիվ իրադրությունը, ինչը պայմանավորված է նաեւ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախաստորագրմամբ։ 2025 թվականի ընթացքում սահմանային հատվածներում մարտական պայմաններում զոհեր եւ վիրավորներ չեն եղել։ 2025 թվականին հաստատվել է բանակի կերպափոխման հայեցակարգից բխող գործողությունների ծրագիրը, որի շրջանակներում իրականացվել են զինծառայողների ատեստավորման, պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուների շրջանակների ընդլայնման, արհեստավար սերժանտական համակարգի եւ հրահանգիչների ինստիտուտի զարգացման, պատրաստության նոր ծրագրերի մշակման, զինված ուժերի կազմակերպչական եւ հաստիկային կառուցվածքի բարելավման, ինժեներական սարքավորման եւ ամրացված շրջանների կառուցման եւ այլ աշխատանքներ։ Խաղաղության շնորհիվ է նաև, որ անկախությունից ի վեր 2025 թվականին առաջին տարին է, որ Հայաստանի քաղաքացիների միգրացիոն դրական սալդո ունենք, համոզված է ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Սակայն Սարգսյանի զեկույցը ներկայացնելու ժամանակ վիճակը լարվեց դահլիճում, երբ ընդդիմադիր падգամավոր Գեգամ Մանուկյանը ներքին գործերի նախարարին հարցրեց, թե ինչ հիմնավորմամբ է 300 ոստիկան ուղեկցել 10 եպիսկոպոսի Մայրաթոռում, ինչին ականատես են եղել տասնյակ լրատվամիջոցներ։ Այս հարցից հետո ԿՊԵ-ական Վահագն Ալեքսանյանը բարկացավ։ Մանուկյանը գնաց, բայց պարոն Մանուկյան, ասում եք հենա լրագրողները նստած են, սենց նայում եմ ուղղակի աչքով։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11 լրագրող է նստած, 11-ից մենակ մեկն է նեյտրալ լրատվականի ներկայացուցիչ։ Ֆակտոր TV ներկայացուցիչ։ Մնացածը ընդդիմադիր ուղղվածության լրատվականներ են։ Պարոն Ֆարաջան, մյուս անգամ հանձնաժողովի նիստի ժամանակ չհամարձակվեք խոսակ падգամավորի հետ։ Այ քեզ բան։ Եվ մի դուրս եկեք դուք։ Էցես ով է իրավունք տվել առհասարակ հանձնաժողովի նիստի ժամանակ падգամավորին արձագանքեք։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ մի վարքյան։ Պարոն Ալեքսանյան, մի վարքյան, առանց որևէ բանի, հարգելի լրագրողներ, դուք ընդամենը լսեք։ Ինչ շատ բան եք։ Պարոն Ալեքսանյան։ Ես չգիտեմ ձեզ ով ասել, որ դուք կարաք ազգային ժողովի նիստի ժամանակ падգամավորին արձագանքեք։ Հա, կարող։ Պարոն Ալեքսանյան։ Դա իմ գնահատականն է, ձեր լրագրողին վիրավորանք չի կամ բան չի։
Այս ֆոնին էլ քննչական կոմիտեն ամենայն հայոց կաթողիկոսի խափանման միջոցը վերացնելու վերաբերյալ միջնորդություն է ստացել։ Քննչական կոմիտեն հայտնել է, որ օրենքով սահմանված ժամկետում կքննեն միջնորդությունը։ Հիշեցնեմ, որ ամենայն հայոց կաթողիկոսին ի թիվս այլ հոգևոր առաջնորդների հրավիրել են մասնակցելու համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ի հուղարկավորությանը։ Սակայն Գարեգին II-ի նկատմամբ սահմանել են երկրից բացակայելու արգելք։ Ամենայն հայոց կաթողիկոսը ցանկանում է մասնակցել ՍՔՈ արարողություններին, քանի որ նրանք մտերիմ պատմական հարաբերություններ ունեին։ Քննարկումների ֆոնին կմեկնի արդյոք Գարեգին II Վրաստան եկեղեցու շուրջ լարվածությունը նոր զարգացումներ է ստանում։ ԱԱԾ տնօրեն Անդրանիկ Սիմոնյանը կրկին բարձրաձայնում է Եզրած արքեպիսկոպոսը եղել է ԿԳԲ-ի գործակալ։ Կտրիչ Ներսիսյանի եղբայրը սովետական միության ԿԳԲ-ի գործակալ է եղել եւ այդ փաստը ԱԱԾ-ն Գարեգին II-ը, իսկ Գարեգին II-ը նայել է կապում։ Պարոն Սիմոնյան, ասացի ինչ որ ասացի։ Պարոն Սիմոնյան, ներողություն, դուք քաղաքական գործիչ չեք։ Դուք ինչպես եք Կտրիչ Ներսիսյան ձևակերպումը օգտագործում։ Այնպես ինչպես օգտագործեցի։ Պաշտոնական Երևանն ու Բաքուն խոսում են թրիփի մասին, որի հիմնական նպատակը Ադրբեջանը Նախիջևանին կապելն է, սակայն Ալիևը կարծես խաղից դուրս է հանում Նախիջևանի։ Ադրբեջանի նախագահը հաստատել է Նախիջևանի սահմանադրության փոփոխությունները։ Դրանք վերացնում են երկրի ոչ հարակից մասի ինքնավարության մեծ մասը, փոխարենն Ալիևին տալով լիակատար վերահսկողություն քաղաքական կյանքի նկատմամբ, իր անձնական ներկայացուցչին նշանակելով որպես շրջանի ղեկավար։ Նոր կանոնների համաձայն Նախիջևանի կառավարությունը հաշվետու կլինի այդ անձին, այլ ոչ թե շրջանի խորհրդարանի։ Սակայն Ալիևի ստորագրած վարչական փոփոխությունները կարող են ավելի կարևոր լինել։ Դրանք ենթադրում են, որ Նախիջևանն ինքը որևէ ամիջական դեր չի խաղա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի կամ թրիփի զարգացման վերաբերյալ բանակցություններում եւ որ փոխարենը Բաքուն կլինի ադրբեջանական կողմի միակ խաղացողը։ Իրանում մեկ օրում երկու պաշտոնյայի են սպանել։ Թեհրանը հայտնել է, որ սպանվել են Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի գեներալ խոսնակ Ալի Մոհամմադ Նայինին ու բասիջ ուժերի հետախուզության ղեկավար Իսմայիլ Ահմադին։ Այս ֆոնին էլ Թրամփը հայտարարել է, որ Իրանի առաջնորդները զոհվել են, ԱՄՆ-ն ուզում է բանակցել Իրանի հետ, բայց չկա մեկը, որի հետ կարող են բանակցել, եւ այդ վիճակը Վաշինգտոնին դուր է գալիս։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանն էլ գրել է, որ սիոնիստական ռեժիմի բնույթը պետական ահաբեկությունն է, սակայն ԱՄՆ-ի ագրեսիան Իրանի դեմ եւ նահատակված առաջնորդի սպանությունը միջազգային վեճերում ստեղծում են նոր նախադեպ, որը կոչնչացնի համաշխարհային իրավական նորմերը։ Նա հավելել է, որ եթե աշխարհը չկարողանա անսասան մնալ, այդ ագրեսիայի կրակը շատերին կայրի։ Սիրիայի նախագահ Ահմեդ Ալ-Շաարան խոսելով Իրանի պատերազմի մասին հայտարարել է այն, ինչ տեղի է ունենում հիմա պատմության մեջ մեծ ու հազվադեպ իրադարձություն է, որի ականատեսը չեն եղել երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր։ Մենք ուշադիր հաշվարկում ենք մեր քայլերը եւ աշխատում ենք Սիրիային հեռու պահել ցանկացած հակամարտությունից, որպեսզի այն կարողանա պահպանել իր զարգացման եւ վերակառուցման ուղին, ասել է Սիրիայի ղեկավարը։ Եվ կրկին բացվել է Էփշտեյնի գործի թղթապանակը։ Նորվեգիայի թագաժարանք արքայադուստր Մետտե Մարիտը հայտարարել է, որ Ջեֆրի Էփշտեյնը մանիպուլյացիայի ենթարկել իրեն։ Հարցազրույցում արքայադուստրը չի բացահայտել այն ընկերոջ անունը, որն իրեն ծանոթացրել է Էփշտեյնի հետ։ Նա նաև խուսափել է որոշ հարցերից, մասնավորապես ասելով, որ չի հիշում, թե ինչ տեղեկություններ է գտել նրա մասին համացանցում նրա հետ հանդիպումից հետո։ Ավելի վաղ Նորվեգիայի թագաժարանք արքայադուստրը ներողություն էր խնդրել Էփշտեյնի հետ ընկերության համար։ Եվ վերջում, Հարավային Կորեայի մայրաքաղաք Սեուլը պատրաստվում է տարվա ամենամեծ իրադարձությանը՝ վերջին տարիների աշխարհի ամենահաջողակ խմբի BTS-ի քամբեքին։ Շաբաթ խումբը կսկսի 82 համերգից բաղկացած համաշխարհային շրջագայությունը։ Բոլոր համերգների բոլոր տոմսերն արդեն վաճառված են։ Շրջագայության առաջին համերգը տեղի կունենա մայրաքաղաք Սեուլում։ Այն կլինի անվճար, որին ներկա կլինի ավելի քան 250,000 երկրպագու։ Շոուն ուղիղ եթերով կհեռարձակվի Netflix-ով
միջոցով ավելի քան 190 երկրում։ Երբ շրջագայությունն ավարտվի 2027 թվականին, BTS-ը կանխատեսումների համաձայն կունենա ավելի քան $1 միլիարդ եկամուտ։ Որոշ ավելի համարձակ գնահատականների համաձայն խումբը կգերազանցի Taylor Swift-ի էռաշրջագայության $2 միլիարդ եկամուտը։ Աշխարհի ամենամեծ փոփ խմբերից մեկը BTS-ը իր փառքի գագաթնակետին էր, երբ խմբի անդամները պետք է պարտադիր զինվորական ծառայության մեկնեին, սկսած ջինից 2022 թվականին։ Շուգան վերջինն էր, որ ծառայությունն ավարտել է անցյալ տարվա հունիսին։ Խմբի համաշխարհային շրջագայությունը կսկսվի հաջորդ ամիս եւ տեղի կունենա ավելի քան 30 քաղաքում՝ Սինգապուրից եւ Տոկիոից, Մյունխեն եւ Լոս Անջելես։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում, TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ ABC լուրերը եթերում կլինի վաղը ժամը 12-ին, տաղավարում կաշխատի իմ գործընկեր Սվետլանա Պետրոսյանը։ Շնորհակալություն ուշադրության համար, մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, բարի գիշեր։